Գիշերները կրակոցի ձայներ մերթ լսում եմ, բայց գիշերային ժամերին։ Երկարատև են այդ կրակոցները։ Ոչ, կարճատև են, բայց տարբեր ժամերին են։ Վնաս կրած։ Ոչ, նոր որևէ բան չկա դեռ։ Բայց ձեզ անում են, որպեսզի վախեցնեն։ Ուղղակի որ կարողանամ լսել։ Բնակավայրերի ուղղությամբ են կրակել եւ վնասվել են, հա, նաեւ տանիքներ, դրանք ինչ նկատողությունից հետո չի եղել բնակավայրերի ուղղությամբ։ Բայց ՊՆ-ն ասում է, որ հենց բնակավայրերի ուղղությամբ է անգամ մարդկանց տներ են վնասվում։ Չէ, դուք չլսեցիք ինձ, ասում վերջին այն տեղեկատվությունը, որ ՊՆ-ն հաղորդումը տվել է, դրանից հետո չի եղել դեպք, որ Ձեր կարծիքով ինչ նպատակ է հետապնդում եւ ասում են, որ ըստ էության նաեւ խուճապ են փորձում, հա, հասարակության շրջանում, այս դեպքում սյունեցիների շրջանում տարածել։ Խուճապը սյունեցիների շրջանում դժվար կտարածվի այս եղանակով, բայց թե կոնկրետ բուն նպատակ որն է, դժվար կլինի պատասխանել, որովհետեւ կարող են պատճառները տարբեր լինել։ Այն, որ այդ կրակոցները գիշերային ձայներին, ժամերին լսելի են, դա միանշանակ է։ Նպատակները կարող են խիստ տարբեր լինել։ Իսկ կրակոցների ֆոնին դեռ խաղաղության օրակարգին հավատում են ձեր բնակիչները։ Կրակոցների ֆոնին ավելի շատ է մարդ հավատում եւ հույս ունենում, որ խաղաղություն կլինի։ Իսկ գյուղատնտեսական աշխատանքներ հնարավոր է լինում իրականացնել։ Այո, իհարկե։ Չէ, որովհետեւ ընդհանրապես ցերեկային ժամերին կրակոցներ չեն լսում, ինքը հատուկ գիշերային ժամերին է կրակոցները։ Այսինքն հերքում եք պարոն Պայծյան, որ մարդիկ ուզում են թողնեն գնան, որովհետեւ այդպիսի ինֆորմացիաներ տարածվում է եւս, որ մարդկանց տրամադրությունները Այո, այո, հերքում եմ, որ մարդիկ ուզում են գնալ։